ապրիլի 17-ի հարցազրույցին, երբ որ փաստաբանը եւ ցիգի ղեկավարը հանդիպում ունեցան, ուրեմն ես կարող եմ միացնել զապիստը իրանց ձայնագրությունը, ուրեմն ամեն մի նախադասությունը հակասում է նախորդ նախադասությանը, հիմա ես երկու մեջբերում անեմ, ուրեմն ինչ տեղի ունեցավ, որ սա քաղաքաշինության ծրագիր է, ոչ թե գերակշա, քաղաքաշինության ծրագիրը դա մի այլ ծրագիր է, որ չի մտնում գերակշայի տակ, գերակշայի իրավունքների տակ, ուր երկրորդը որ ինքը իր խոսակցության մեջ ասեց, որ 2021 թվականներին առաջարկվել է $1,700, խնդրեմ բնակիչները ստեն, բոլորը միանշանակ կարող են ասել, որ 1,700-ի նամակ չի եկել ոչ մեկին 1,700 ամերիկյան դոլարի համարժեք դրան փոխհատուցում չեն առաջարկել, ես ավելին ասեմ, որ 18 թվականին խնդրեմ բոլոր նկարաները կա, տեսագրությունները կա, որ հայտարարություն տվեցին 1,200-ից $1,300 դեր 18 թվականին, իսկ 2021 թվականին, որ հայտնի 1,700 կամ $2,000, ինքը 2,000-ի անունը չտվեց, 1,700-ի անունը տվեց, ու դրանից հետո նամակներն եկան $700, $800, մենակ այս վերջին նամակները, որ գերակշահը ձգեցին մինչև ապրիլի 16-ը, նորեն ժամանակ արդեն այս ժամանակ, այսինքն այս տարվա 23 թվականի նամակների մեջ նոր եկել է 1,700, 1,800, 1,900. Ուրեմն ես ինչ եմ ուզում ասեմ, որ երբ որ փաստաբանը կամ լրագրողը հարց տվեց, ասեց նախկիններ, ներկաներ, բաման, ասեց նախկիններից ոչ մեկ չկա, հետո ասում է նախկիններ ավելի փորձված են, այո, ես բոլորի ներկայությամբ ասում եմ, որ ստեղ նախկիններից շատ դժվարներ կան, նկատի ունեմ ձեռք բերողների մասին, որ այսօր իրանք կարողանում են նորից մի քիչ քանի տարի չեն մասնակցել, գնացել կատարելա գործվել են միջազգային ատյաներում, որ կան ավելի հեշտ ձևով մարդկանց բանանը։ Ես ուղղակի հանրությանը մեկել հրագրողներին ուզում եմ մի բան խնդրեմ, շատ մեծ պետությունների մեջ ուրեմն օվկիանոսներ կան, այնտեղ լիքը ակուլաներ կան, բայց ես մեր Հայաստանի ակուլաները չափից դուր շատ են, կարող է մենք օվկիանոս ունենք, ես չգիտեմ, ու հիմա ես ձեզ միանշանակ ասում եմ, բնակիչներ են, 33-րդ թաղամասի բնակիչներ են, ամեն մեկը առանձին պահանջարկ ունի, կոնկրետ ես չգիտեմ, իրանք ինչ ասում են, հա դե 1,200-ի նամակ են կուղարկել, 1,700-ի նամակ, $200 կտան, սուսուփուս դուրս կգան, ես բոլորի ներկայությամբ ասում եմ, ես ոչ մի պայմանավորվածություն չեմ անելու իրանց հետ, հա ես ներկայանամ, Ռաֆայել Սաֆարյան, Հանրապետության 8-ի Ա բնակիչ եմ, էդի սարերի հետևում չի, էդի անմիջապես այս շենքի հետևում է մեր տարածքը գտնվում, ու ես իրանցից ոչ խնդրում եմ, ոչ էլ պահանջում եմ, ասում եմ ինձնից հեռում անեք դուք, ես հիմա նայեք Եվրոպայի ծանրամարտի առաջնություն ա գնում, չէ Երևանում, գնում են մի հատ քաշ են տնում, գնում են հենց ուզում են բարձրացնեն, ընկնում են չեն կարող, հիմա ես ասում եմ կառավարությունը իր ուղակներով սենց մի հատ ծանրություն ա վերցրել, որ բարձրացնի, միանշանակ ասում եմ, որ չեն կարա բարձրացնեն այդ ծանրությունը, չեն կարա այսքան ժողովրդին տեղահան անեն, ու ասեն գիտեք ինչ, դուք գնացեք ստեից, մենք պետք ա գանք ստե, շատ մեծ կոռուպցիա անենք, շատ մեծ շահույթ ստանանք, հիմա բան ինչու՞ն ա, բանակցությունների ընթացքում ասում ենք լավ 20 թվին 1,700 առաջարկել եք, չեք հայտարարել եք, բայց չեք մարդկանց վճարել, բա $1,700-ից մինչև 2023 թիվը ինչքան ա թանգացել անշարժ գույքը, ասում ա 3-ից 5% ա թանգացել, հիմա հարգելի հանրություն, 3-ից 5% ա թանգացել, թե 300% ա թանգացել, կամ այն ժամանակ, որ իրանք կառուցապատում էին, 1,900 ամերիկյան դոլար էին վաճառում մի քառակուսի մետրը, 18 թվին, 19 թվին, 20 թվին, հիմա վաճառում են $5,000-7,000, էդի անում է 3-ից 5%, ես չգիտեմ բնակիչներին, ես ասում եմ, ես պատրաստ եմ իրանց կողքը կանգնելու, բանակցություններ են վարում, ուրեմն թող կան լիարժեք գումար վճարեն, ժողովուրդը սուսուփուս դուրս գա, հենա բոլորի ներկայությամբ ասում եմ, եթե 20 թվականին $1,700 առաջ, որ ինքը
ամբողջ հանրության առաջ ասում առաջարկել եմ, բոլորն է դուրս կգայի։ Իսկ հիմա 1700 դոլարով ինչ անեն, ո՞նց է գները աճում, գները իրանք են բարձրացնում, մի հատ կալցոյա, ստեղ գինը 5700-ը, ստեղ դառնում է 3000, միջև հասնում է հալագյաս, դառնում է 1000 դոլար։